Սպորտնային եթերային աշխատանքն այս պահից սկսում է բացենյակը, բարի առավոտ ու բարձր տրամադրություն բոլոր նրանց, ովքեր գտնվում են Ֆորտունա մարզային ուղեկցությամբ։ Մենք գտնվում ենք բացենյակում ու այսօր բացենյակում սիրով ձեզ համար աշխատելու են Թաթուլը եւ ես, Անահիտը։ Այսինքն Անահիտը, բարելույս, սիրելի հեռուստատեսողներ, ողջունում ենք բոլորիդ եւ մաղթում ենք հետաքրքիր օր եւ իհարկե եթե պարապ եք բան չունեք անելու, ապա եկեք բացենյակի ու ընկնդրեք բացենյակին, որովհետեւ հետաքրքիր նյութեր ենք պատրաստել եւ այսօր շատ հետաքրքիր օր է։ Իսկ եթե պարապ չեն, եթե պարապ չեն, թող միացնեն եւ գնան խոհանոց, հատկապես տնային տնտեսուհիները թող աշխատեն, իսկ նաեւ ձերի հետ էլ, ականջի հետ էլ լսեն։ Հադրանից կշահի եւ գործը եւ իհարկե կսկսվի ձեր օրը հարգելի հեռուստատեսողներ բարձր տրամադրությամբ ու լավ ատեսությամբ։ Մենք խոստանում ենք հաճելին, հետաքրքիրը եւ բնականաբար օգտակարը։ Եվ այսօր հոկտեմբերի 12-ն է, օրը 3 շաբթի, Թաթուլ, եւ բնականաբար տարվա 285-րդ օրն է։ Այո։ Եվ ինչքան էլ ես մաթեմատիկայից փայլում եմ իմ ունակություններով, ասեմ, որ արդեն տարվան մնացել է մոտավորապես 80 օր։ Տարվա ավարտին, հա, 80 օր, եւ որից հետո արդեն կավարտվի։ Իսկ Գրիգորյան օրացույցին անցնելու կապակցությամբ 1582 թվականին այսօրը չկա Իսպանիայում, Իտալիայում, Լեհաստանում եւ Պորտուգալիայում։ Ինչու չկա, հարցրեք իսպանացիներին, հարգելի բարեկամներ, պարզապես օրացույցի հետ փոփոխությունների ժամանակ կան օրեր, որոնք նաեւ բացակայում են այլ պետություններում, որովհետեւ նրանք դեռ չեն անցել Գրիգորյան օրացույցին։ Հարգելի հեռուստատեսողներ, ծրագրի առաջին հատվածում ենք խոսելու ենք մարդկանց մասին հետաքրքիր մի քանի կետերի ու տանելու ենք իհարկե օրվա գլխավոր տոներն ու իրադարձությունները, բայց այդ մասին ավելի ուշ նաև հյուրասրահում ենք քննարկելու իմ մակաճան գալը փորձեց ինձ հետ կատակել, բայց նրա մոտ դա չի ստացվի, եւ ես կշանակեմ ներկայացնել այն, ինչը որ արդեն ակնարկեցի, որ պետք է ներկայացնեմ բարեկամներ։ Շատ երեխաներ ծնվում են կապույտ աչքերով, որովհետև ուլտրամանուշակագույն լույսի փոխազդեցության տակ դա ավելի արտահայտված է երևում։ Շատ լավ, իսկ արևմտյան կիսագնդի բնակիչների մեծ մասը իրենց կյանքի ընթացքում 50 տոննա ուտելիք են օգտագործում եւ ջուր են օգտագործում ավելի շատ։ Օ՜։ Կես տարվա ընթացքում մարդու եղունգը, ոտքի եւ ձեռքի եղունգը հիմքից սկսած ամբողջությամբ կարող է աճել եւ դրա համար ընդհանրապես պետք է կես տարի։ Իսկ աչքի գործողությունները կառավարվող մկանը օրվա ընթացքում սեղմվում է, այլ ճիշտ այսպես գործի մեջ է 100,000 անգամ, ինչը հավասար է 80 կիլոմետր ոտքով քայլելու չափին։ 18 կիլոգրամ կաշի է կորցնում մարդը իր կյանքի ընթացքում։ Իսկ մարդու ուղեղն օգտագործում է օրգանիզմում թթվացնի կալորականության ընդամենը 20%-ը։ Ինչու մարդու ստամոքսն ինքն իրեն չի կարող մարսել բարեկամներ այն պարզ պատճառով, որ ստամոքսի բջիջներն ավելի արագ են ստեղծվում, քան կարող են քայքայվել։ Մարդկանց մոտ այսպես զարգացած է տեսողական հիշողությունը, տեսողական հիշողության 90%-ը, որը մենք ինֆորմացիա ստանում ենք հիմնականում հենց դա աչքերի միջոցով է, որն էլ այսպես մեր հիմնական ինֆորմացիայի աղբյուրներից մեկն է։ Բայց կան մարդիկ բնականաբար դա առավելագույն է ստացանիշներով, ինձ թվում է։ Այո, ամենաշատ է տեսողական։ Տեսողականն ավելի լավ է զարգացած։ Այո, բայց հիմնականում այսպես ակամայից, եթե իհարկե չունես խնդիրներ տեսողության հետ, հիմնական ինֆորմացիան մենք ստանում ենք տեսողության միջոցով, եւ հիմնական այսպես հիշողությունը, որ մենք ապահում ենք մեր հիշողության մեջ, դա տեսողականն է, որը կազմում է 90%։ Որտեղ եմ տեսել այս մարդուն, որտեղ եմ լսել այս մարդու ձայնը, նույնիսկ այդ դեպքում։ Այո, նույնիսկ երազներն էլ են պատկերավոր այն, ինչ որ մենք ստանում ենք, հիմնականում չեն գլսում, չէ՞, երազների մեջ ավելի շատ, քան տեսնում ենք։ Դրանք էլ են ինֆորմացիա։ Համոզեցիշ Թաթուլ, համոզեցիշ մարդ։ Ես չեմ համոզում Կավլիցի, ես առհասարակ չեմ համոզում։ Ես պարզապես ասում եմ այն, ինչը կա թղթի վրա, սևը սպիտակի վրա, գիտնականների կողմից։ Այո։ Իհարկե։ Նրանք էլ համոզեցին այն ամենայն, ես նաև մտածում եմ, որ ինձ մոտ գուցել լսողական հիշողությունն ավելի շատ է զարգացած, քան տեսողական։ Ամեն դեպքում, իսկ ահա մարդու ոսկորները 4 անգամ ավելի ամուր են բարեկամներ, քան ցանկացած երկաթ բետոն։ Պատկերացնում ես։ Ոսկորը երկաթյա բետոնի առողջություն ունի, երևի հենց ոսկորների մասն է։ Այո, ոսկորը 4 անգամ գերազանցում է։ Եվ իհարկե մարդու մասին, նրա օրգանիզմի տարբեր գործառույթների մեջ հետ կապված շատ անգամ մենք դրան տեղյակ չենք լինում, անգամ այն ժամանակ, երբ դա շատ հարկավոր է, այնպես որ քիչ-քիչ, բայց պետք է նաև կարողանանք հասկանալ, թե ինչ է ներկայացնում իրենից մեր օրգանիզմը։ Իսկ այս պահին երաշխություն, որովհետև կարող է օրգանիզմին բարձր տրամադրություն անհրաժեշտ, եւ առհասարակ պետք է լավ ատեսություն ու լավ տրամադրվածությամբ սկսել օրը։ Հիմա երաժշտություն։
Մայլույս ենք ասում բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, իսկ մենք կարող եք նաև դիտել online տարբերակով www.fortunatv.am-ով կամ եթե բաց եք թողել այդ հաղորդումը, ինչպես կարող են դիտել մեզանից։ Fortuna Mike TV-ի մեր YouTube-ի տիրույթում եւ իհարկե ամենտեղ, ամեն սոցիալական կայքերում կարող եք փնտրել, գտնել Fortuna-ի ցանկացած հաղորդումը, այդ թվում նաև բացենյակը եւ իհարկե դիտել ու տեղեկանալ ամենահետաքրքիր, կարեւորի ու գեղեցիկի մասին։ Իսկ ես հիշեցնեմ, որ այսօր օկտեմբերի 12-ն է, հարգելի բարեկամներ եւ հետաքրքիր օրը, որովհետեւ այսօր համաշխարհային, այսպես իրականության մեջ նշվում է տեսողության օրը եւ շատ ակցիաներ են կատարվում, միջոցառումներ, հենց նվիրված տեսողությանը, այսօր նաեւ ինձ թվում է տեսողության հետ կապված բժիշկներն են շատ բարի, որովհետեւ այսօր նրանք երևի իրենց մասնագիտական տոնն են նշում։ Դա հասցնենք նրանց հյուրընկալել մի ծավալում։ Այսօրը համաշխարհային տեսողության օրն է, այն մարդիկ, ովքեր մեզ տեսնում են, շնորհավոր մենք դուք ճունեք տեսողության հետ կապված խնդիրներ, իսկ ովքեր մի փոքր ունեն, մի հապաղեք դիմեք բժիշկներին, որպեսզի չկործանեք, ինչպես ասում են, թանկ ամենաթանկը, աչքի լույսը։ Այո, աչքս կորանար, բայց այդպիսի բաներ կա, չէ՞, ասում են հայկական ժողովրդական ասացնե, կորանամ ես, կորանամ քո համար, աչքս դու զգար, այսպիսի համատություններ, թող դրանք միայն լինեն խոսքերով, այլ ոչ թե, այո։ Հայկելի հերստատողներ, այո, աչքի պես պետք է պահպանել ամենաթանկ տեսողությունը եւ պետք է ցանկացած խնդրի դեպքում միանգամից արձագանքել, լինել հետևողական, որովհետեւ ինչպես առողջապահության համաշխարհային տվյալներն են ասում եւ համաշխարհային առողջապահությունը այսպես ահազանգ ուղարկում մարդկությանը, տարեց տարի աչքի հիվանդություններ ավելանում են։ Աշխարհում 300 միլիոն մարդ ունի խնդիր տեսողության հետ կապված, որից բարեկամներ 18 միլիոնը հենց փոքրիկներն են։ Փոքրիկների մոտ ավելի վաղ է զարգանում խնդիրը եւ ավելի արագ է աճում, այնպես որ եթե կա խնդիր, պետք է շատ արագ հապաղել եւ դիմել բնականաբար բժիշկներին, որպիսի վերականգնվի տեսողությունը եւ որևէ խնդիր չառաջանա։ Այս մասնագետների աչքի ցանկացած հիվանդություն հնարավոր է բուժել եւ առհասարակ ցուցանիշներով համաձայնված 80%-ը բուժելի է։ Այո, եւ չենք մոռանում, հարգելի բարեկամներ, որ Հայաստանում ոչ պակաս այսպես մասնագետներ կան եւ նույնիսկ համաշխարհային, այսպես կարելի ասել, մասնագետներ կան, ովքեր ճանաչված են աշխարհով մեկ, համաշխարհային բժիշկներ են, այնպես որ չենք հապաղում եւ եթե կան ինչ-որ խնդիրներ հատկապես մանուկների մեջ, որովհետեւ նրանք չեն կարող գլխի ընկնել եւ իրենք իրենցով այսպես գնալ բժիշկների մոտ, ապա գնում ենք եւ ստուգում ենք մեր աչքերը, որպեսզի ավելի լավ տեսնենք, կյանքը տեսնենք բոլոր գույներով, այո։ Կյանքը կտեսնենք բոլոր գույներով, ինչպես բժիշկներն են ասում, եթե տարվա մեջ մեկ անգամ անպայման այցելենք ակնաբուժին։ Իսկ ահա ինչպես են տեսնում աշնանային գույները մարդիկ, ինչ է սպասվում մոդելավորողների կողմից եւ առհասարակ նորաձևության ինչ տենդենսներ ու ճիչեր է առաջարկում այս աշուն, իհարկե երկարաճիտ կոշիկների կամ առհասարակ կոշիկների մասին Անի Անդրեասյանը պատրաստ է խոսել։ Անի, եթերը քոնն է։ Ողջույն։ Այսօր ևս կխոսենք 2017 թվականի աշնան նորաձև տրենդներից։ Ճիշտ է, դիզայներներն առաջարկում են մի շարք տրենդներ ամեն սեզոնի համար, բայց լավ տեսք ունենալու համար բավական է իմանալ ընդամենը 2-ից 3 հիմնական միտում եւ կարողանալ գործնականում ճիշտ կիրառել դրանք, այնպես որ գտեք ձեզ ամենահամապատասխանը։ Դեռ 100 ժամակներ առաջ նորաձև տեսք կարող էին ունենալ միայն ապահոված կանայք, իսկ մյուսները չէին էլ մտածում, թե ինչն է նորաձև, ինչը ոչ։ Մեր ժամանակներում ամեն ինչ ավելի հեշտ է։ Յուրաքանչյուր կին էլ կարող է ունենալ նորաձև տեսք փոքր բյուջեով եւ նորաձևության միտումների իմացությամբ։ Այսօր կխոսենք 3 հիմնական տրենդներից, իսկ թե որը կցանկանաք, ձեր որոշումն է։ Նորթին 2017-2018 թվականի աշուն ձմեր հավաքածուների ամենանորաձև իջն է համարվում։ Այն կարող եք տեսնել կիսաշրջազգեստներին, վերնազգեստներին, աքսեսուարներին, զարդերին եւ նույնիսկ կոշիկներին։ Դիզայներները խորհուրդ են տալիս կրել մորթյա օձիկով եւ գրպանով իրեր։ Իսկ ավելի ցուրտ եղանակի համար նրանք առաջարկում են մորթյա շարֆեր, մուշտակներ եւ բաճկոններ։ Նախապատվությունը տվեք իհարկե արհեստական գունավոր մորթին։ Մի համաչեք կրել անսովոր իրեր պատված մորթիով։ Օրինակ ձմեռվա համար մորթյա փաուսակը կհամարվի իսկական must have իր։ Մանդական նախշ,
որքան էլ որ տարօրինակ լինի, վանդական աղջիկը կրկին ամենանորաձև տարածված պատկերն է համարվում։ Վանդակավոր իրերը համարվում են չհնացող դասական։ Եթե դուք գնել եք վանդական աղջիկ պատկերով որևէ զգեստ, ապա կարող եք հավատացած լինել, որ այն դեռևս նորաձև կլինի մի քանի սեզոն շարունակ։ Եվ վերջում գույների մասին։ Ճիշտ է, ներկայումս մեկ սեզոնի ընթացքում չի պահպանվում մեկ գույնի նորաձևությունը, սակայն կարմիր իրերը այս աշնան համար համարվում են իսկական թոփ, ամենահյութալի, վառ և գրավող։ Առանց կարմիր գույնի իրի չի մնա այս տարի նորաձևության հետևող և ոչ մի գեղեցկուհին։ Եվ համատեղեք կարմիր իրերը դենիմիկ կաշվի, ինչպես նաև ավելի ամուր կտորների հետ։ Կատաժալ կլինի, եթե ձեր ոճային կերպարի մեջ լինեն կարմիրի տարբեր երանգները։ Սակայն եթե ամբողջությամբ կարմիրը ձեզ համար չափազանց է, ձեր սովորական ամենօրյա կերպարին ավելացրեք ուղղակի որևէ կարմիր աքսեսուար, ասենք պայուսակ կամ շարֆ, դա ամբողջովին կփոխի ձեր տեսքը։ Կհանդիպենք։Հարգելի հեռուստատեսի տոներ, ստացվում է, ես այսօր ըստ Անիի տեսության ճիշտ չեմ հագնվել, որովհետև կարմիր կոշիկներով չեմ հասել տաղավար։ Այնուամենայնիվ, եթե Անին ասում է, ուրեմն դա շատ կարևոր դրույթ է, այո, որովհետև նա աշխարհի ամենահետաքրքիր մոդելավորողների և առհասարակ նորաձևության ամբողջ ճիչերը հավաքում է ու բերում է բաց սենյակ։ Որովհետև տեսնում է ինչ է կատարվում, այ եթե չտեսներ չէր հասկանա, չէ՞, առհասարակ մարդիկ պետք է անընդհատ փորձեն հասկանալ, տեսնել, նկատել, ֆիքսել, հետաքրքրվել։ Շատ լավ հերվից այսպես եկար կապելով մեր այսօրվա թեմային, նորից նաև Անիի տեսողությունը իհարկե, բայց ինչևից է այն ամենը, ինչը որ ներկայացնում էր Անին, իրոք նաև պետ ներկայացնում էր նրա համար, եթե մարդիկ չտեսնեին, ինձ թվում է տարբերություն չէ լինի։ Աչքերին էլ հաճելի է, չէ՞, այդ ամենը, և որ աչքին հաճելի լինի, իհարկե աչքին հաճելի լինի։ Հիմա խոսելու ենք աչքի ու տեսողության մասին մի քանի կարևոր կետերի շուրջ, բարեկամներ, որոնք արժե բնականաբար իմանալ, գուցե զարմանք առաջացնի, այնուամենայնիվ այո, աչքը այդքան զարմանահրաշ օրգան կարելի է համարել։ Այո, եւ ինչքան էլ մենք ճեմելով թարթում ենք մեր աչքերը, բայց այնուամենայնիվ աչքի մեկ թարթումը կազմում է Վարկյանի 1/10 մասը։ Աչքամնաշուտ վերականգնվող օրգանն է, այն կարող է վերականգնվել անգամ 48 ժամվա ընթացքում։ Փաստորեն դուրս է գալիս, հարգելի հեռուստատիտողներ, որ աչքի այսպես գործունեությունը ապահովելու համար մենք օգտագործում ենք մեր ուղեղի 1/3 մասը, որը բավականին մեծ է։ Փոքրիկները եպլացում են, բարեկամներ, արցունք չի գալիս, որովհետև արցունքի արտադրվելը նրանց մոտ սկսվում է 4-13 շաբաթական անց։ Իսկ այս պահին, հենց այս պահին չէ, բայց առհասարակ այս շրջանում բժիշկները փորձում են նաև գտնել փոխպատվաստման միջոց ակնախնձորի հետ կապված, բայց այն շատ նյարդերը, որոնք կապում են դեպի ուղեղը տանող այս լարերը, հա, նյարդերին ես լարեր ամանեմ, քանի որ դե ես այդքանը լավ չեմ հասկանում, այնքան է նուրբ, որոնց դեպքում եթե չկատարվի կամ ճիշտ չկատարվի ինչ որ մի բան լինի, կարող է լինել հավերժ գրություն, դրա համար էլ հենց հիմա նրանք աշխատում են այդ տարբերակների վրա, թե ինչպես կարելի է, եթե մարդի ծնե կույր է կամ կուրացում է եղել, կարողանան նաև փող պատվաստել ակնախնձորը։ Մեր աչքի բջիջները տարբեր ձևի ու չափի են լինում, բարեկամներ, ձողի ձև ունեցող բջիջները խոսում են այն մասին, թե ինչպես տարբեր շրջապատող առարկաները, իսկ ահա կոնաձև բջիջները օգնում են զանազանենք գույները, կանաչը, կապույտը, բեղինը, կարմիրը։ Կանաչը միանգամից ասացիր, որովհետև ինձ թվում է այսօր դու կանաչ ես ակել, բայց այնուամենայնիվ 1 րոպեվա ընթացքում էլ մարդը իր աչքը թարթում է ամենակիչը 12 անգամ։ Եթե դուք հենց հիմա ուզում եք ինձ սխալ հանեք եւ ասեք, ահա տես ես կարող եմ 1 րոպե չթարթել, դա նորմալ է։ Եսի նկատի ունեմ այն պայմաններում, երբ որ մարդը նորմալ այսպես առանց ուշադրություն դարձնել իր աչքին թարթում է։ Երկու աչքերը միաժամանակ կարող են նայել միայն մի կողմ, հնարավոր չէ, որ մի աչքի նայի ձախ, իսկ մյուսը աջ։ Որքան էլ ֆենոմենալ մարդիկ չեն կարող։ Նույնիսկ չեն կարող։ Ինչքան էլ օրինակ ես կարող եմ մի աչքս այսպես վերել քթիս մոտ, մեկը ուղիղ նայի։ Հենց հիմա փորձենք փոխանցել հեռուստատեսի տողին։ Ահա, տեսեք։ Տեսա։ Դատել երկուսն էլ։ Նայ։ Ես կարող եմ այդպես։ Իսկ այլի վնասալ տասողությունը, բայց հաստորը նրա մոտ ստացվում է, երբ այս տասությունն այնքան էլ ճիշտ չէ, բայց այն ամենայնիվ գրեթե նույն կետին ես նայեմ, Թաթուլ։
Ну, այո, որոշակի օրենք կարող ես, եթե այս մեկը արդեն քթիտ է նայում, այն մեկը ուղիղ է նայում, չի կարող։ Դե գնա լինում են այսպեսի ֆենոմենալ կարող են լինել։ Իսկ ամբողջ այսպես որվա ընթացքում ամբողջ մկանային հյուսվածքի մեջ ամենաշատ ակտիվը աշխատում են հենց աչքի մկանները։ Ինչպես ասացինք, աչքի հիվանդություններն են հիվանդությունների շարքին են դասում, որոնք 80%-ով այսօր բժշկությունը կարող է վերացնել։ Մարդկային աչքը, ինձ թվում է, այստեղ նաև նկարություն ենք նաև կանացի այսպես գենը տանող ճանապարհը, իզորու է զանազանել մոտ 10 միլիոն տարբեր գույներ։ Եթե մարդու աչքը լիներ տեսախցիկ, ապա այն կունենար 578 մեգապիքսել հզորություն։ Օրվա 10% արգելի բարեկամներ, մենք անցկացնում ենք փակ աչքերով, այսինքն դա հաշված է այն ժամանակահատվածը, որի ընթացքում մենք թաթում ենք մեր աչքերը։ Դու երբ փոքր էիր ոսկե ձկնիկին ինչ-որ բան խնդրել ես։ Որտեղից խնդրել ոսկե ձկնիկը լնել կծախեինք, շատ լավ ժամանակ կանցկացնեինք, չէ։ Բայց նա ոսկե ձկնիկները չեն կարող թարթել իրենց աչքերը եւ կատարել բոլոր խնդրողների ցանկությունները, որոնք նրան, որովհետեւ նրան կոպեր չունեն։ Այո, շատ լավ է։ Իս ջայլամի աչքը արգելի բարեկամներ ավելի մեծ է, քան նրա ուղեղը։ Պարզ է, դա արդեն ինձ թվում է դուք եք հասկացել ինչու էս կենթանին այդպես, բայց այնուամենայնիվ ջայլամի աչքն ավելի մեծ է, քան նրա ուղեղը։ Ասացիր, որ ֆենոմենալ ունակություններ ունես, կարող ես բաց աչքերով փրշտալ։ Բաց աչքերով փրշտալ, հապչի։ Միայն այդպես։ Շատ չեմ կարող, չեմ փորձել։ Դու արդեն ձերծս պահում քեզ այդ որոշումից, որովհետև դու ֆենոմենալ մարդ ես։ Ես հենց հիմա իլուր ամբողջ մարզի, ամբողջ հարաբերության հետ տարարում եմ, որովհետև հարգելի հեռուստատեսողներ, ապացուցված է, որ մարդ բաց աչքերով չի կարող փրշտալ։ Իսկ աչքը մարդու միակ օրգանն է, որը հանգստի կարիք չունի, նա կարող է աշխատել ամեն օր, եթե իհարկե դուք իզորու եք չպակել ձեր կոպերը եւ քնեք, իսկ եթե բաց են, նրանք կարող են աշխատել առանց որևիցե խնդրի։ Ես ուզում եմ հենց հիմա բարի լույս ասել բոլոր նրանց, ում կոպերը հենց նոր են բացվում։ Բարի առավոտ, սա բաց սենյակն է, մենք ճանոում ենք ձեր օրը սկսել բարձր տրամադրությամբ եւ իհարկե հաճելի ու օգտակար տեղեկատվություն փոխանցելով։ Հարգելի հեռուստատողներ, այժմ առաջարկում ենք երաշտական կատարում, որից հետո անպայման հանդիպելու ենք ու հանդիպելու ենք այս ամենն ամփոփող հյուրի հետ միասին՝ տեսողություն ու աչքի առողջություն։ Կվերադառնանք տաղավար, քիչ ավելի ուշ մնացեք Ֆորտունա մարզային ուղեկցությամբ։ Շնորհակալ ենք գտնվել բացենյակի ուղեկցությամբ եւ այս պայմանը գտնվում ենք հյուրասրահում ու սիրով պետք է ներկայացնենք մեր հյուրերին։ Մեր հյուրերն են Սպիտակի բժշկական կենտրոնի տնօրեն Արսեն Մկրտչյանը եւ ակնաբուժական բաժանմունքի վարիչ ակնաբուժ Նայրա Սարդարյանը։ Բարի առավոտ եւ բարի գալուստ բացենյակ։ Պարոն Մկրտչյան, ինչպես եք ճանաչում ձեր առավոտները։ Ուղիղ ժամին ամենօրյա խորտակցություններ հերթապահպիչների հետ, որոնք զեկուցում են նախորդ Արվածը կատարված է հիվանդանոցում։ Երկուշաբթի օրերին մեծ խորհրդակցություն է բոլոր բժիշկների հետ, մնացած աշխատանքային օրերին հետապնդողների հետ, որից հետո սկսում է առօրյան։ Դուք բժշկուհի ինչ պասակ սկսում ձեր առավոտը։ Մեր հիվանդներին սկսում ենք ստուգումներ առավոտյան ժամը 9-ից սկսում ենք, եւ մեր աշխատանքը տևում է մոտավորապես մինչեւ ժամը 4-5-ը մեր հիվանդների հետ։ Բացած հիվանդների օտարվա գնահատելից էլ։ Այո, գնահատելից։ Ովքեր են ձեզ դիմում, ինչ խնդիրներով եւ գանգատների ինչ փուլում։ Ատեսողական խնդիր ունեցողները բավականին մեծ են եւ հատկապես 60-ից մարդկանց մոտ է այդ խնդիրը, եւ ինչպես մեր հայ ժողովրդին է բնորոշ, միշտ դիմում են, ինչպես միշտ շատ ուշ։ Դանակը ծառին հասնել։ Այո, այո, եւ հիմնականում հիվանդությունների շարքը առաջին դա կատարակտա հիվանդությունն է, որը 60-ից մարդկանց մոտ է հիմնականում հանդիպում, եւ մեր հիմնական հիվանդները, որ մենք մեր ծրագրով իրահատում ենք, հիմնականում կատարակտա հիվանդությունն է։ Հիվանդների թիվը շատ մեծ է, այնքան մեծ է, որ մենք անդադար չէ, անդադար շատ է, եւ մենք չենք հասցնում մեր նախատեսածը հասցնել, վերջնագծին հասցնել։ Դե հիմնականում այդ է խնդիրը։ Ինչքան շուտ դիմեն, այնքան ավելի լավ, որովհետեւ ինչքան ուշ են դիմում, մեր գործն է դժվարանում եւ հետագա բուժումն է իրանց դժվարանում։ Դա իսկ ինչպես է, օրինակ ինձ թվում է շատ մարդիկ կարող չի հասկանան միանգամից այ այդ հիվանդության անունը տվեցի։ Հարկավոր է ոչ թե մտածել ինչա կամ հարևանից բարեկամից հարցնել կամ գուշակություններ անել, այլ դիմել բժշկի։ Ահա։ Դե չէ գուշակություններ անել, դիմել բժշկի եւ բժիշկը ձեզ կասի ձեր մոտ ինչ կա։ Ցանկացած հիվանդության ժամանակ ոչ մեն։
աչքի, աչքի առավել եւս, բայց առհասարակ խրախուսվում է, չէ՞, տարվա ընթացքում կա ինչ որ այսպես մեկ անգամ, երկու անգամ, պարզապես խորհրդատվական, հա, խորհրդատվական, ընդհանրապես այսպեսի մի հասկացություն կա բժշկության բուժպասարման մեջ, դիսպանսերիզացիա կամ կանխարգելիչ քնչուններ, եւ եթե մեր այսպես ասեմ կուլտուրան բարձրանա այնքան, որ յուրաքանչյուր անձ իր պարտականությունը համարի տարին մեկ անգամ բուժանում անցնել, հավատացեք շատ հիվանդություններ ոչ միայն կնկախարկելի է հիվանդության զարգացումը, այլև շատ հիվանդությունները ժամանակին կբուժվեն եւ հետագայում խնդիրներ չեն ունենի։ Մենք սովոր չենք առաջնում դրան, մինչեւ դանակավորներին չի հասնում, անձը հիվանդանոց դժվար թե դնի։ Որքանով է կենտրոնը հագեցված։ Մարզային ամենաբուժական կենտրոնը բացվեց անցյալ տարի հուլիսին, իհարկե մինչև այդ շատ մեծ նախապատրաստական աշխատանքները եղել եւ կահավորման եւ ամեն ինչի համար, ուրեմն սա հայ ամենաբուժական նախագծի ծրագիրն է, լույս հայ աչքերի ծրագրի շրջանակներում, գիտեք որ արդեն 11 տարի այդ նախագիծը գործում է հանրապետությունում եւ շարժական կլինիկայի միջոցով դերակատարումներ կատարում Հայաստանի մարզերում, հիմա Լոռու մարզում ստեղծվեց այդ մարզային կենտրոնը եւ արդեն շարժականի կարիք չկա։ Հագեցվածությունը կեր ժամանակակից սարքավորումներ են ամեն ինչով, այտենց ասենք միլին մալայան կլինիկա ավելի ժամանակակից առավելություններ ունեն մարզի այսպես օգտվողները մեր ծառայություններից, քան մայրաքաղաքում, որ նրանք պետք է հենց դիմեն հենց մեր մոտ, քան գնան հասնեն։ Ու նախ տեղային կտրվածքով, որ շուտ են հասնում, ավելնոր ծախսեր չեն անում, բացի դրանից բոլոր հետազոտությունները, որը Երևանում կատարվում է, կատարվում է աշխի համար։ Բացի դրանից վիրահատությունից հետո մենք այդ վիրահատական սենյակներ ենք դրամադրում, որ ասենք, եթե ընդհանրեն Ալավերտուցա Ստեփանովանիցա եւ մի օրվա մնալու կարիք ունի, կամ եթե նույնիսկ մնալու կարիք չունի, հաջորդ օրը պետք է վիրահատությունից հետո ստուգվելու, մենք իրան դրամադրում ենք, եթե ձեզ մնում է եւ խնդիր չկա, պրիտոմ այդ ամեն ինչ անվճար է։ Պրիտոմ այդ ամեն ինչ անվճար է։ Երկրորդը, եթե նույնիսկ վիրահատությունը վճարովի հիմունքներով, մայրաքաղաքի գների ուղի 50% է։ Կոնկրետ կատարակտայի վիրահատությունը այժմ 170,000, մարայանում 300,000 Բացի դրանից մնացած բոլոր հարմարությունները հիվանդանոցում, այսինքն չկա այնպիսի մի բան, որ աշխի վիրահատության համար ենթադրենք ինչ որ հետազոտություն Երևանում անցնի, որ մեր մոտ հետո վիրահատվի, ամեն ինչ տեղում կա, ապահովում է։ Շատ լավ։ Այսօր հաղորդման ընթացքում խոսում էինք, որ առողջապահության համաշխարհային նորմերի համաձայն ակնաբուժությունը հասել է այն մակարդակի, որ 80%-ով հնարավոր է ցանկացած խնդիր լուծել։ Այ արդյոք ուսումնասիրությունը ունեք եւ կա նաեւ վերլուծություն, որ կան դեպքեր, որոնք դերևս հաստատում հնարավոր չէ լուծում գտնել։ Այդ հարցը մի քիչ շատ դժվար է պատասխանել այն առումով, որ այո, հիվանդ վիրահատություններ կան, որ դեռևս մեր մոտ չեն արվում։ Հայաստանում արվում են, բայց վիրահատություններ կան, որ մեր մոտ չեն արվում, մեր հիվանդանոցում չեն արվում, դեռևս մեր վիրահատական առումով մեր հնարավորությունները մի փոքր սահմանափակ են, որ կան բարդ վիրահատություններ, որոնք իրականացվում են միայն մալայան հիվանդանոցում եւ արդեն արտերկրում։ Բայց 80% դեպքերում մենք մեր Հայաստանով սահմանափակվում ենք, այսինքն կարիքը չի լինում, որ մեր հիվանդները հասնեն այլ երկրներ։ Մեր վիրաբույժները, Հայաստանի վիրաբույժները իսկապես բոլորն է շատ լավն են։ Մեր վիրաբույժները չեն զիջում ոչ մի առումով։ Ես ավելացնեմ, որ Հայաստանը հետ սովետական հետ խորհրդային միության երկրների շարքում կարելի ասել ամենա զարգացած ակնաբուժական ծառայություն ունի, պրակտիկ առումով, եւ շատ շատերն են
գալիս Հայաստանում բուժվելու ոչ թե Հայաստանում մենում։ Իհարկե հիմա կան օպերացիաներ, որ կվիրահատություններ, որ կարող ամերիկայի միացյալ նահանգներում մեջ չանեն, գնան Գերմանիայի համերգամ։ Դա պարզ է, արդեն սահմանված է։ Հայաստանում ամնաբուժության մակարդակը շատ բարձր է, շատ։ Ես հիշում եմ, նաև խոսում էր այն մասին, երբ բարդ վիրահատությունների դեպքում թե սկզբնական շրջանում էր, նաև տեսա հսկողության միջոցով։ Եթե հանկարծ պետք լինի խորհրդակցություն ցանկացած մասնագետի հետ, նույն Մալայան կենտրոնում կամ այլ կլինիկաներում, մենք անմիջապես կարանք հենց վիրահատության ընթացքում, ոչ միայն հետազոտման ընթացքում և ամերի, և հետազոտման սենյակում այդ հնարավորությունը կա, և վիրահատարանում այդ հնարավորությունը կա, անմիջապես կարան տեսակապի միջոցով մասնակցեն։ Սպիտակի բժշկական կենտրոնի, սակնապուժական կենտրոնի ծրագիրը իդեալական է Հայաստանում։ Այո, մենք շատ ենք լսել դրա մասին, և ոչ միայն մեկ կան մարդիկ, ովքեր շատ են օգտվել, խոսեցինք նաև ստատիստիկայի մասին, թվերի մասին, ինձ թվում է մենք խնդրենք ձեզ ևս մեկ անգամ ներկայացնել, նաև մեր հանրության համար այսպես տեսողական ձևով, որպեսզի նրանք լսելի լինի և հասկանան, թե ինչ լուրջ թվերի մասին է խոսքը, այս մեկ տարվա ընթացքում ինչքան այսպես վիրահատություններ են կատարվել հենց այս ոլորտում։ Ուրեմն անցյալ տարի ասի հուլիսին ենք բացել, որից հետո մենք առ այսօր արել ենք 548 վիրահատություն։ Այո, մեկ տարվա ընթացքում։ Մեկ տարվա ընթացքում, որից 425-ը անվճար է եղել։ Այսինքն վճարովին ընդամենը 123, 425 անվճարի դիմաց։ Շատ լավ։ Անցյալ տարի ընդամենը արվել է 113 վիրահատություն, այս տարի արդեն 435։ Այո, պաստորեն, ցույց է տալիս, որ նաև հավատը դեպի նաև բժշկությունը հենց կապված մեր լորվա մարզի հետ, եղել է, որ աճ է գրանցվել, մարդիկ նաև շատ դիմել։ Եվ այսօր մոտավորապես ունենք մոտ 150 հերթագրված հիվանդներ։ Այո, աստված թող մնաց առողջություն տա։ Ըստ ինձ մինչև տարեվեր բոլորին կվիրահատենք։ Պարոն Գրչյան, նշեցիք, որ կենտրոնում գործում են ինչպես վճարովի, այնպես էլ անվճար ծառայություններ, ի վերջո ինչ է անում պետությունն այս ուղղությամբ, պետական ինչ ծառայություններ կան։ Պետական պատվերի շրջանակներում կամ անվճար վիրահատություններ արվում է սոցիալապես հատուկ, սոցիալապես անապահով և հատուկ խնդրում ընդգրկված անձանց համար, դա նպաստառուներն են, դա հաշմանդամներն են, դա պատերազմի մասնակիցներն են, զինծառայողներն են, բռնատատվածներ և այլ և այլ մոտ 21-22 կետկա, որոնք մինչև հիմա ոչ միայն աշխի վիրահատություններ, այլ ընդհանրապես մտնում էին անվճար բուժ սպասարկմաններ, սոցիալապես անապահով և հատուկ կենտրոնում ընդգրկված անապահով։ Այդ ցանկից դուրս էին մնում շատ մեծ քանակությամբ քաղաքացիներ, որոնք ունեն նույն պրոբլեմը, նույն ենթադրենք ձերության թոշակարումները։ Այո։ Ձերության թոշակարումները։ Հիմա կարարարությունը հնարարություն գտավ և ծրագիր մշակեց գրությունը կանխարգելու նպատակով կատարակտայի վիրահատություններ, որտեղ հիմնական պատճառը գրության կատարակտանը մեծ մասամբ։ Եվ բացի նշված խմբերից ևս հնարություն գտավ սոցիալապես որոշակի կատեգորիաների համար ևս անվճար վիրահատություններ կատարել։ Դրա համար ծրագրի մեջ ընդգրկվեցին 8 կազմակերպություններ ամբողջ հանրապետությունում, 2-ը Երևանում և 6-ը մարզերում, այդ կազմակերպություններից մեկն էր մենք, աշխարհներով մեր այսպես խոսված հնարավորությունները։ Շատ լավ։ Եվ բացի վերնշված կատեգորիաներից, որ չի վերջացել, այսինքն անվճար վիրահատությունները սոցիալապես անապահով և հատուկ խմբերում ընդգրկված անձանց հաշմանդամներին, նպաստառուներին և այլ շարունակվելու է, դրան ավելանում է հիմա մեր կոնկրետ կենտրոնում սոցիալական փաթեթի շահառուները այսօրվանից արդեն ուժի մեջ է և իրանք կարանտին են և վիրահատել։ Բացի դրանից այս ծրագրի իմաստը հիմնականում 60 և ավելի տարիքի անձանց մասին ախոսքը և մնում են հետևյալ կատեգորիաները. ընտանյական անապահովության գնահատման համակարգում հաշվարված 0-ից
բարձր միավոր ունեցողները, այսինքն ինչեր հիմա եթե սոցանապահովների 30 եւ ավելի բալ պետք ունենային, որ անվճար վիրահատեն, հիմա 0.1 բալեր ունենան կվիրահատեն։ Իսկ տարիքային նորմը 60 եւ ավելի բարձր տարիքի անձանց մասին է խոսքը, որոնք ունեն ոչ միայն աշխատում են, այլև թոշակարու են, բայց ունեն առնվազն 2 տարվա աշխատանքային ստաժ ԿԳԲ-ի մասնագիտությունների գծով։ Ուսուցիչներ, մանկավարժներ, վերջապես, և հանրակրթական, և բարձրակույն, և միջին մասնագիտական ուղակի աշխատողներ և մանկապարտեզներ են, որոնք նախկինում աշխատել են, դրա համար ապացուցելու համար, որ իրենք այդ բնագավառի աշխատող են, ընդհանրեն աշխատանքային կրկույտի պատճ։ Հրաշալի է։ Ինչ հեշտացված է, պարզապես ձեր առողջությանը հետևելու համար։ Բոլոր աշխատողները։ Ամենակարևորը մշակույթի ոլորտի աշխատողներ։ Բոլոր գրատարաններից սկսած, թատրոն, կինո, ժուրնալիստիկա, հետո կինոմատոգրաֆիստներ, նկարիչներ, գրողներ։ Եվ վերջում ձեր ասելիքը մեր հեռուստադիտողներին։ Մի հիվանդանա, մենք անգործ չենք մնա, մենք ծնունդ ունենք։ Մի թողեք հիվանդությունները բարդանան, ինչքան շուտ դիմեք, այնքան ավելի ճիշտ կլինի, ավելքան ավելի հեշտ կլինի բուժելը։ Շնորհ, հեշտ է, որ իր մարդիկ ստուգվեն և ժամանակին բուժողին ստանան։ Հարևոր առողջությունը։ Շնորհակալություն, դուք էլ աչքի լույսի պես պահպանեք ձեր առողջությունը և տեսողությունը, ուրախ ենք ձեզ տեսնել մեր տաղավարում, շնորհակալություն։ Իսկ դուք հարգելի հեռուստատեսողներ, մի փոխեք ալիքը և մնացեք ֆոտոնամարզայինի հետ ու կտեսնեք, որ հետաքրքիր դեր առաջանում է։ Այսպես բողբոքային համակարգերը վերացնելու համար ամենակարևորն է։ Եվ իհարկե, ինչպես արդեն նշեցինք, աչքերի համար անփոխարինելի միջոց են հենց ձկան յուղը, հարգելի բարեկամ, եթե չեք սիրում ուտել ձուկ, հենց այդպես կարող եք նաև ձկան յուղ օգտագործել ծննդակարգում, որպեսզի խուսափեք այսպիսի հիվանդություններից կամ պարզապես առողջ լինել և չունենալ, չձեռնտել այս հիվանդությունները։ Հարգելի հեռուստատեսողներ, ձկան յուղի պարբերական օգտագործումը հանգեցնում է նաև այն կարևոր կետին, որ երբեք դուք չեք բողոքի ձեր օրգանիզմի դիմադրողականությունից։ Իմունիտետը բարձրացնում է ձկան յուղի ցանկացած 2 կաթիլը, եթե այն ունենում է պարբերաբար օգտագործման բնույթ։ Ձկան յուղը օգտակար է ինչպես իմունային համակարգի, այնպես էլ հազի, գրիպի, հարբուխի բոլոր երևույթները բացառելու համար, այնպես որ եթե սեզոնային անցում է, իսկ մենք արդեն սեզոնային անցման փուլում ենք գտնվում, օգտակար է, որ գոնե 2-3 օրը մեկ օգտագործեք 2 կաթիլ ձկան յուղ։ Կարող է նվազեցնել և օրգանիզմից վարակային երևույթները, փորբոքումները անպայման օգտագործման դեպքում հեռանում են։ Ձկան յուղի օգտակարությունը մեծ է հատկապես հղի կանանց մոտ, որովհետև հղիության ընթացքում, երբ մայրը օգտագործում է ձկան յուղ, փոքրիկը երբևէ տեսողական խնդիրներ չի կարող ունենալ, գոնե կյանքի առաջին հատվածում։ Ընդակարգում անբաժան մասնիկը դառնա և այս առումով դուք կլինեք առողջ։ Իսկ մենք շարժվենք առաջ, տեսնենք ինչ առաջարկում է ռեժիսոր, որից հետո նորից կլինենք բաց սենյակի տաղավարում և կասենք այսպես բաց աչքերով բարի լույս։ Հետաքրքիր առաջարկում է։ Թող այս օրով ու այս վարկյանով սկսված ձեր օրը բարի բացվի։ Սա բացսենյակն է, դուք գտնվում եք մարզային ուղեկցությամբ մարզային նկաշխատի եթերում, իսկ դուք մնացեք մեր ընկերակցությամբ։ Կհանդիպենք եթերում, երբ հանդիպենք, հաջողություն, շփտացեք։